երկու ուրեմն ձևաչափն էլ ունենք, որ անձը կամ չգիտի ինչպես ներբեռնի, ինչպես գործարկի հավելվածը, այս պարագայում մեր քաղաքացիները մոտենում են առաջնային օղակ, իրենց պոլիկլինիկա կամ ամբուլատորիա, նրանց օգնում են գործընթացը իրականացնել։ Եթե անձը չունի սմարթ հեռախոս, ապա պոլիկլինիկայում նրանց ուրեմն բժիշկը բացում է այդ Արմեդը իր արդեն տեսանելի դաշտերը եւ այնտեղ է համաձայնության կոճակը սեղմում, ներկայացնելով պացիենտին եւ այսպես իրականացում։ Այսինքն այստեղ էլ որևէ խնդիր չկա։ Եթե չունի մարդը սմարթ հեռախոս, դա չի նշանակում, որ նա այս երաշխիքից ինչ որ առումով խնդիր կունենա օգտվելու։ Մի այլ հանգամանք էլ, եթե ինչ-ինչ պատճառներով մարդը չի ակտիվացրել իր Արմեդ հավելվածը, համաձայնությունը չի տվել, բայց ինչ պատճառներով ընկել է շտապ օգնության, օրինակ, միջոցով հիվանդանոց, սա եւս խոչընդոտ չէ նրա իրավունքը իրացնելու։ Տվյալ պահին հիվանդանոցային այցի շրջանակներում հաստատումը կիրականացվի եւ նա կստանա իր բժշկական օգնությունը։